ты гад. Давай, давай. Минац, минац, минац. Вот это взор тут. Вот это вот так, вот это вот так. Давай. Давай, Катя, давай. Ты ж вам нанца. Давай, Каши. Каши, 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 Каши. Ваня, Каши, что рез? Мяты, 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 давай. Давай, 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 Каджа, не келе, Ари. А сам фильм есть, давай. Ари, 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 Ари. Ари, Ари. Давай, Каши. Все, Эрав, че? Я ты на нек ванта. Зет ходит гатура. Ура, метр от бил. А то Алекс Фико. Если мы 15 метр ка, шаттл ка, 15 метр. Ванта, Мася. 15 метр чапка. Сашка, чапу в бана. Я не могу сказать. Как? Gelmeye tetar. Sıma rekord egav. Aslında nakinum kaşla ya. Tetep kaşı afturla kaşı. Sa araçınla. Yıma. Ağacın kezi yekort harkik kalabilir. Meçiras masine ka. Իրա պապայի, իրա աղբուր, սաղ մեջը կա, սպասում է, որ ինտերնետը բաց են, տոշտի չապա ասեն ինձ է, GX470-ը, 3 տոննա որ կա ու կա այսի։ Եվ այսօր քանի մետր քաշեց։ 15 մետր։ Դա համարվում է ռեկորդ։ Դա համարվում է մեր ցուցազգերքի ռեկորդ։ Սա աշխարհում է շատ քիչ կա, սա վաղ մյուսօր, ոնց որ ասած, առաջի գործը որ արվեց, իր հնարավորությունները ուրեմն շատ են ներկայացրությամբ էլի մենք կարանք արդեն ուղարկվի Գինես, եթե այնտեղից թույլատրությունը եկավ, նա արդեն կատարի Գինեսի համար այս ռեկորդը, արդեն իրաց չափ որոշիչներով տեղի պայմանը մի քիչ ավելի լավ տեղը, ճիշտը, որտեղ ստեղ որոշ չափով այդ անհավասարությունները եւ այլն դժվարություն է ստեղծվում իր համար էլի։ Ես ավելակ ու ոնց որ ասած շատ էինք աշխատանքի ու սպորտի մեջ որ մարզվումը, ես իր այս նախասիրած ձևով քիչ է զբաղվում էլի, եթե ավել օր ինքը մարզվեր այս գործողությունը, պարզա որ ինքը ավելի շատ, ավելի երկար տարածություն կարող էր ասի քաշել, սա է հարց էլի, զբաղվածությունը չի թողում որ ինքը վերջնական էս բանը զբաղվի գործում։ Բա, ուղիղ կարող է։